Բարև բոլորին, բարի գալուստ է այդ ու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը և Crossout խաղը, նորից շարունակում ենք սենց ասաց իմ գրաֆտերի ուսումնասիրությունը ու փոքրելի, ոնց որ վիդեո դասի նման կաղակ ինչ-որ ինֆորմացիա քաղել, ոնց եմ ես հավաքում, դուք բնականաբար կարող եք ձեր ձևով հավաքել մեքենան, բայց մի քանի խորհուրդներ, որ ես ժամանակի ընթացքում սենց ասեմ ձեռք եմ բերել այդ ինֆորմացիան կտամ ձեզ, բայց մինչ գրաֆտին անցնելը այն մարդիկով նորին իմալիքում ասեմ, որ տեսահոլովակները դուրս են գալիս ամեն օր 20:00-ին շաբաթ և կիրակի օրերին նույնպես, այնպես որ դժվարություն չի բաժանորդագրվել, կիսվել ընկերների հետ, լայք, կոմենտել արդեն ըստ ճաշակի, եթե տեսահոլովակը դուրը գալի, բնականաբար լայքը դժվար չի իմոռացեք դնել ու կոմենտներն էլ հնարավորինս չափ փորձում եք adekvat լինեն։ Ուրեմն, այսի երևի թե իմ ամենահաջող կրաֆտն է, որ ես ունեմ 5420 աչքի մոշի, այսինքն 5420-ում ավատացեքը տենց սուպերմեններ չեն հանդիպում, էլի այս երկուսը, այս երկու վայրենի սենց ասեմ լրիվ հերիք են ըտեղ, հետոմ ես կաբինայով, էլի ուրեմ կրաֆտն ենք ուսումնասիրում, հիմնական ուժը արածա դիմացի մասի վրա ժողովուրդ, եթե քշելով գնանք հլը փորձենք կրակել, այսա կփորձենք բացատրել ինչն է նպատակը, քանի որ ես բուշկեքը աջ ձախ չեն թեքվում, այսքան նայեք ուգլ չունեն, էլի վերև ներքևն էլ ես իմ ինչքան չի, չնայած վերև ես իմ ուր չես էլ կրակում, հետևաբար իմ հիմնական ուժը ու դառը սենց ասեմ դիմացից եմ ստանալ, երբ որ դուրս գամ ինչ-որ մեկին կրակելու դիմացից եմ արված ստանալու, ես դեմն էլ տենում եք ինչ եմ ավակել, հենց օրիգինալ իրա գույնն եմ թողը, սենց ուրիս ձևի լավ է, էլի նայեք ես հեռավորությունից, տոնեց առի մոտից ես կրակեմ, տոնեց առի մոտից, պրիտոմ ասեմ, որ երկու բուշկով մի անգամից եմ կրակում, այսան 4-ը պադրոն կերախ, սենց ասեմ, 5-որդից նոր սկսեց թափել դեմս, ուրոնք ա, բայց դե ես չեմ կայնել, եսի 6 հեղավ արդեն, 16 պադրոն ունեի ամեն մեկի վրա, եթե իշնենք արդեն 8 պադրոն կերավ, նոր սկսեցին կուրոն ստանալ, չգիտեմ մի կյանքերի ինչքան ամնացել, բայց դե, ախ ես մեկը, մի ամից ստացվեց, մի հատով կրակեցի, դունենք քանի հատից պտի դիմացից ուրոն ստանան, որ մեքենաս ունել պրիտոմ ես հեռավորությունից դժվարդ է, էլի դենց ուրոն ստանամ, ահա նոր արդեն ձենը լսվում է, 16 պադրոն, արդեն 18, այսքն 16 պադրոն ունեի ամեն մի ձենքի վրա, հիմա մնաց 6, 20 պադրոն, 20 պադրոն ու նոր ես ինչ-որ ուրոն մահացավ, սենց ասեմ մեքենան, այս ինչքան պտի կրակի ինձ, որ ինչ-որ բան անի, օրինակը, բայց իմ մի հատ կրակելը այսենց կրաֆտերին մի անգամից ինչ-որ մասից զրկում ա, երկրորդից արդեն կորած, այլես կիսատ, կիսատ մարդ, ստեղից ընդել է հնարավոր կրակել ժողովուրդ, հավատացեք, տեսակ, այնքան եմ խաղացեցյանով, արդեն վարժվել եմ, սենց ասեմ, այլ պադրոն չունենք, լավ, գնացին կրաֆտը ուսումնասիրել, ինչ ա դրած, հատվար բարավոզնի, ես մեկը, բնականաբար, լավ մոշնի կպնում են, հա, սենց որ նայես, ապորան շատ ա էլի, դեմս կպայ, հետո դրած այս քիթի այս հատվածը պայելու համար, այս փոքր հատվածը, այս էլ տեսքի համար ա կողքերը շարած, այսի դրածա որպիսի սենց ասեմ
ուրոնջ ուտեմ մի անգամից, տակից էլ, եթե ուշադիր լինեք, լավ, ես ասենց փորձեմ հանել, տակից էլ սրանք էսա դրած, որ մի անգամից ասենց լաբովոյ ուրոնջ ուտեմ ու բանես չթափի, ասենց ասեմ, ռամեն, ասենց երևույթ կա էլի, որ ասենց մի անգամից խփեն, ռամետ կարա թափի, ես մյուս էլ է, սրանք դեկորատիվ բաներ են, որոնք աչոք են տալի, պավիշայդ պալուչայմի պոսլի բոյ ռեպուտացիուն ամեկ տոկոս, տեսքա, բացի տեսքն էլ, էլը սխմում ես, վարվում են, ու ես հետևն էլ տորմուս տալուցախ, տորմուս կամ ռուշնոյ սխմելուց վարվում ա, լույսերը, տեսքի համար ենք դրե ուղակի, նավ շարունակում ենք, կանդենք է, սրանք հանենք, ինչի համարա սրանք դրած, որ մի անգամից ուրոն չստանա պագրշկեքը, ստիմացի պագրշկեքը կորցնել բնականաբար ոչ մեկ չի սիրում, լուրջ պրոբլեմի առաջ ես կանգնում, բայց ես դրել եմ նայք, դեմնել, հետևնել, ինչի համար, որպեսի մեքենան ավելի կանգնած տեղում ամերը, գարաժի մեջ, ես փոքր տարածության մեջ, երկ կամ աշտենք արմա պտտվի, հատի լավա, նայք, ասենք են կոմը կրավտ կա, ասենք է այս կոմը, այս ես տոնած արը հետևից դուս ես գալի, առակ թեքվում ես, կրակիր ու այս ենց նույն ձև, կորար, այս ես կողքիս նայմ ես ինքը փորձում ա կրակի չի ստացվում, մի հատ էլ դուս ես գալի, նորից արմարցնում ու հետ ես գալի, շարունակենք, դեմի պագրշկեքի զաշիտայի համար, ճիշտ ասենք, ես իմ ինչ պրոչնես չունեն, բայց դե էլի ասենք, կաղը պուշ չնի ուրոնը, ինքը կվերցնի իրա վրա ազդատ, գնացի կարաջ, այս սրանք էլի դեկորատիվ ինչ-որ բաներ են, այնքան որ դրել եմ տեսքի համար, ույնը սրանք անենք, սենց հերթով տակլորացնենք մեքենան, սենց ասեմ, այս էլ ուղակի տեսքի համարը դրած, բացի հետ էլ ինչ-որ պուշկի ուրոն կարա պայ, քանի որ ես հիմնական ոնց ասաց իմ ագնևոյ մոշը կրակելուց դիմացից է, դրա համար կողքերս կաբինայի, այդքան շատ չեմ նպատակաուղով է փակեմ էլի, սենց ասեմ, անեցինք, ինչ ա դրած, տակից որ նայենք լյողքի ռամայա դրած, ստեղ ծիժոլի արդեն սովորական ռամա, ստեղ էլի լյողքի ռամա, այս ասաղ կասեմ, կանդենք մեքենան, ուրեմ, նայք, ես բաները, ես այսենց կարամ, այսենց տնեմ, բայց հտենց դրած ժամանակ, սենց որ թեքմ եմ, պայտակ իշվոր պրիցելը խաղթվում ա, էլի, ծոր մեկը մյուսի վրա էլ, նայք, դրա համար, այս սրանք եմ դրե, այս դետալը, պատնոշկա որպես, ու մի հատ ծախ եմ եկե, ոչ մի բանի չի խանգարում, ընդհանապես, սրանք անենք, այս սրանք լրիվ, այս սրանք լույսեր են, այս էլի ինչ-որ նոր տարուներ տվե, այս էլ ախոտնիչի տրաֆի էլի, ռեպուտացիան բարձրացնող բաներ են էլի, որ վերջնական աչոքները չատ լինի, թե ուշադիրեք կարգին պլաշատկա եմ սարք է, ուրեմ նպատակը այդ պլաշատկի որն ա ժողովուրդ, նայք, օրինակ մեր պուշկերը կարանք չէ սենց գլխին դնենք, բայց ես դնենք ու գնանք տեսնենք կողքից ոնց ա նայվում, ոչ թե արտաքին տեսքի մասին ա խոսքը, այլ ես ա կհասկանաք, ոնց նայում ես պուշկը երևում ա էլի, ու պուշկին խփելը այդքան էլ դժվար չէ, մանավանդ պուլի մոտ որ է լավ ձեռը, մեկից մեկ կհանես պուշկեն, տրաբավիկ թե կուս, այսինքն հիմա չկա սենց էլը, ինչ ձևի այերևում էլի պուշկեն, այն արդեն կայծը թռա, հիսա պուշկ չկա, նա ինքը մոշնի պուշկա, ասենք որ ստրուկտուրան այս 320 ձինիցա շատ դժվար ա իրան կտրել հանել, բայց հավաքում ենք սենց կրաֆտը, որ կաբինայի հենց պրյամո հետևը, մի աշյան ցածր, նայք, տարածություն կա, ինք խնդիվ չունի, նայք, իրա ցածրությունը, մինչև այստեղ կարում եմ կրակեմ, իսկ
ցածր լինելուց, ասենք ավտոմատներն էլ կարա շարես։ Իսկ սենց էլի համարը թե նույն տեղը։ Մի ասենք որ ավտոմատ դնեմ օրինակ տեղ։ Ну, հիմնականում լավ չի աշխատում ավտոմատը, ասես կարաս։ Ու սենց անենք, լավ։ Հա, երեք հատ չենք կարում դնենք։ Ասենք սենց ավտոմատները դրեցի։ Նայեք, ավտոմատներս մենակ այս բարձրությանն է կարում գրակեն, ավելի ցածր չէ։ Նայ թեքում արդեն ես սպրիցերը իջեցնում եմ խաչու փառալում, որտեվ ավտոմատը ցածր է, դեպի առաջ չի կարում գրակի։ Ուստեղ կարող այս ռապիրաներին մի քիչ ձեր տա այս սրանք դնելը, որտեվ չէ, տեսեք էլ էս էլ մի քիչ մեքենան շարժվում է, որից էլ էս ոնց է խախտվում, չեմ կարում հիմա ներքև իջեցնեմ, մի չեմ կարող, մի չսնեմ կրակեմ այն ավտոին, նայեք, որտեվ ցածր է, սրանք պիտի մի քիչ բարձր տեղ հավաքես։ Ուրիշը տենց զենք, մեկ էլ էս մալի շվեցև, նա պրոստո էսի 6 էներգիա է տանում, ինքը պավարոտնի արդեն պուշկա է, նայեք, բայց թերությունը որնա իրա, նախ առաջինը, եթե պրիցելին ուշադիր լինեք, մեծ է, պտի կայնես, որ փոքրանա, կողք թեքելուց տարավ նորից, պտի սպասես, որ փոքրանա, և հետո, այս մեքենան առանց գեներատորի 10 իձինից է ունի, ու երկու հատ չեմ կարա դնեմ, պլյուս աչքի մոշի 1100, իսկ եթե անմատենք այս մեր զենքի հետ 925 ու 1000 ուրեր, այդ դրել ենք, դրա համար չի երևում, դես կլադում, այս արդեն երևաց, 925, 1100, քիչ չի տարբերություն էլի, 1110 դաժը, մոտ 200 աչոք, հիմի որ 200 սրանից դնեմ, 400 աչոք կավել կրնի, դրան գումարս ուտի մի հատը գեներատոր դնեմ, կհելնեմ, կհասնեմ արդեն չգիտեմ, 6000-ից համարյա կանցնեմ OMS, 6000-ն էլ որ OMS-ը անցավ, հավատացեք լուրջ տղեք են ընդ, լուրջ զենքերով ֆիալե տվի, կապուտ չէ էլի, դրա համար ես եմ դրել, իսկ համատած ուրոններ կամ, օրինակ նայեք, սրա ուրոնը 5 է, սրանը 6 է, սկարաստրելնես 3, ես էլ 3-ից մի քիչ ավել, դալնեսցը 3 հատ ապակսում, եսի 4 հատ ապակասում, տոչնեսցը 4 է, ես էլ է 4, այսքան տենց եսի միշտ տարբերություն չես տենում էլ, քաշնել է սրա 837 կիլո, իսկ եսի 585, 2 հատով որ գումարում ես 600 կիլո, այդի լուրջ թիվը հավատացեք, նենց որ ես OM-ի համար եսի շատ լավ է, այս սրանք գլուշից էլ վիխլպես, էլի դեկորատիվ բաներա դրած, այնց հերթով կանդելով գնանք, էլ ինչ, այս սրանք էլա դեկորատիվ, դեկորացիաներն ենք անում հիմա, դրած այս ռադարը, որտև լավ պրոչնեսցունի, ու այդքան էլ շատ չի ավելացնում OM-ը, հետևաբար ռադար պետք է էլի, ռադարն էլ անենք, սրանք էլ, ուրիշ ստես այս ես պլանկիքով վրեն հավաքած է, մոշնի բան եմ ավաքելի, այս սրանք լավ տեղը տեղին բան ունի, պրոչնեսցը 120, քիչ չէ էլի ժողովուրդ, եթե հաշվի առնենք, որ իմ կաբինայի պրոչնեսցը 395 է, նայեք, այս պուջուր դետալը 61 ու 120, 180 մոտավորապես կանգնում է, իսկ իմ կաբինան 395 է, 400, քիչ չի, կաբինայի իսկ հալալ կեսը, կեսից ավել է, էլի, կեսի չապ, ստեղ, սետկեքի ինչի համար, թեթև ասնելու մոր, ստեղ ուրոն չեմ ստանալու ես ընդհանրապես, սետկեքը դրածա, որ ոնց որ պլա շատ կարնի, բաները, պուշկերը դնելու, սետկերը կարանք հանենք, հետևի մասը, հետևի մասը զադնյայ չաս բետեր, 105 եզնիցա պրոչնեսցունի, մեծ ագրեսիվ բանա,
ու հետևից ես հուշում եմ, որ հետևից ինչ-որ ուրոն եմ ստանալու, բայց էլի եկա կպա էլ է էսի, եթե հետևից պտի ուրոն ստանամ, հետե արդեն իմար տխուրա, այն էլ ես կան։ Սերատակ ինչ հատ հակնված, ես մասը դրածա դեկորատիվ, համել, որ հետևից պրյամու մի անգամից ռամային ուրոն չգնա, կողքի պատերն էլ հանենք, ու ամենա քաղցր մասը ստեղա, երկու հատ բայուկլատ կայա դրած, պայթող են սրանքի միջայլոց, ու ամենա, ու ես ժստկաչը անցնենք, եսի դվիգից էլա, որ ավելացնում է եղածը, նայք, ումի որ հանգարց տեղ պայթեց, ես սրանք պայթեցին, 1, 2, 250, 250, բոշկայա դրած, տոպլիվայի համար, ասել եմ, որ օգուտը որնա, որ բոշկով կարաս բենզին, ոնց ասաց, միսյամ եթե կենթանի ամնում մեկենատ, բոշկեքը չեն պայթում, միսյայից հետո կարաս բենզին, ոնց որ բերես, այսա ունենք, ծուցեմ տվել, բենզինն էլ, նայք, պրադաց 100-ը 5-ը 17, հետցը մի 486, մոտ 500 ունեմ, 5 անգամով 25 կրեդիտ, քիչ չի հավատացեք, 25 կրեդիտով հանգիստ կարել է ինչ ասեմ, ասենք, այս ինչ կան ալը չէ եսի, 25 կուպից 34 կրեդիտով կարաս եսի արնես ասենք, քիչ չի ժողորդ, կամ ռապյուրան ինչ կանա, 26 կրեդիտ, այսիքն, մի գոնգից կարում ես 15 բերես, մի միսյայից կներեք գոնգա եմ ասում հա, մի միսյայից 15 կարում ես բերես, կեզի պետքա 2-6 միսյայում կենթանի մնա, բենզաբակը բերես, լրիվ 100 այսինքն, 100-ից կհանես 5-ատ, 5 կրեդիտ, քիչ չի հավատացեք, ուրեմ, ինչ առած, այսի կողքերից ուղակի դրել եմ, որ բենզաբակին տենց շատ բան չլնի, այս էլ անեցինք տոպլիմնի բոշկա, մի հատ էլ տակնա դրած, այսի մեծ տոպլիմնի բոշկա, նայք ժողորդ, բակերը, գեներատոր, բակ, բայուկլատ կա, տեսեք խարակ ծիրիսցիկան աչկոմի վրա գրածա, որ 450-ից ուրոնա 3 մետր հեռավորությամբ հասցնում շարավիղով, սենց բաները պահում եք, ինչ եմ արել ես, հեսա եթե ռաման հանենք, հեսի կողքերից դրած էր, որ ոնց որ ուրոն պահեր էլի, ինչ եմ արել ես, ուրեմ, նայք ռաման ոնց եմ սարքեմ, մի հատ լյողքի եմ դրե, մի հատ էլ հետևնում լյողքի դրե, 2-2 ատանոց սենց դրել եմ, այսքն կողքից ուրոնը, այս կողքից եկող ուրոնը պայլու, չնայած որ պագրուշկ է կսել, վատը չեն, 180 բրոչնես ծունեն, հետի չգիտեմ, ես պտի սենց ստոլբի նուման կայն եմ, իմից կողքից հակրակ են, պագրուշկ ես թապ են, պագրուշկից հետո էսի տանեն, ասենք է սրանք էլ տանեն, հետո նոր հասնեն սրան, սրան միակ դրան էլ գումարած, եթե ուշադրեք այստեղ էլ կողքերից հավաքել են, որ դաժե այս տիպիս ինչ չգիտեմ, անկյան տակ կամ ոնց ուզում ալի, բակին ուրոն չգնա, դե են վերևի բակը, որ ցույց տվեցի, եթե արդեն կողքերից պաշտպանված էր էլի, այս մեծ բակը պաշտպանությունը սենց ենք կազմակերպում, դնելով ռամայի մեջտեղը ծականելով, այս սրանք էլ դրել են, որ ուրոն վերցնեն իրանց վրա, այս բուջուրի կատվածները ամել տեսքի համար, այս որ նայմ ես, ուրա բոշկեն, չկա բոշկեն, չգիտեմ ոնց տեանեմ, որ ես բոշկե ստրակի, սրանք էլ պրոչն եմ դրետ, նայք, որտև պրոչնեսը 24-ը, նայք ասենք ես մեծը 42-ը, ու այդ թեթևինը կարանք նայնք, որ պրոչնեստը այդքան մեծ չի, պրոչնեստը 14-ը, այս նույնի այս մեկը, այստեղ կարաստեղ դաժը մի ռյադը լետաս, բայց օգուտը չկա էլ այդենց, որ պագրշկա ես տենում տե, այս մեկենաս հետ հավակենք սենց ասեմ, գույնն էլ ոնց հասկացակ իրա կանաչ գույն եմ թողը, որոշակի դետանել կարջնի վիներկելով, ու պլյուս նակլեկ եքով մաներով սենց խարը սարքել ենք,
Թույն մեքենա, հա, մի բան էլ ասեմ, նայեք, եթե ուշադիր լինեք, այս Massan գազարագույնն է, տեղնա գազարագույն, չգիտեմ, ոնց ասեմ այդ գույնը անունը, ոչ տեղինա, ոչ գազարագույն անտերը, նարնջագույն չի էլի։ Այդ գույնը փոխել է, այսինքն ուզում է ասի, որ մենք Պրիձելնի Massan իրա ուզում ենք արդեն անցնենք։ Որոշակի շտրաֆ ունեմ, նայեք, Ուսկարինյան կարմիր կետ գիծ կա շատ չնչին, բայց դե դրան ուշադրություն չեմ դարձնում այդքան, հա, ասենք ինչ-որ դետալ հանելուց, նայեք, օրինակ, հլը տեսեք ինչքան դետալ պտի հանեմ, որ, հա, այս երկու դետալը, որ հանեմ, սպիտակ դառնա, բայց այդ երկու դետալը ինձ պետք են, էլի, չեմ ուզում, սենց, չգիտեմ, կողքից ոնց որ մի ոտը դուրսը կանգնած լինի, այդքան տարբերություն չեմ զգալու, էլի, հավատացեք, ոչ Ուսկարինյայի, ոչ բանի մեջ։ Սա այս մեքենան, հա, մատել նորից սաբրեստանք, որ ինչ փոփոխել ենք կա, հա, ստեղ ինչ էի ուզում ասել, այս ռեժիմից արդեն նկարել ենք, այս պախիշինը ռեժստվո, այս ռեժիմի մասին էլ եսակ խոսամ, ստեղ որտեղ զադանյաների մեջ կար այս գրոնչ կոչեցյալն, հա, տոնածառը պտի պահենք, ուղղակի դե բարձր օեմներ է պետք, ու թիմային աշխատանք է պետք, ուղղակի հեսա մի հատ կգնանք, որպեսի տեսնեք ինչի մասին է խոսքը, տոնածառը պտի պահենք, հերթով վալնաներ է գալի, սենց ասենք թույլ բոտեր են գալի, հետո մանր-մանր սկսում են, սենց ասեմ, զորանալ, ու տոնածառին սկսում ուզում են ուրոն հասցնեն, տոնածառի կյանքերը, ասեմ, վիշկեքը ոնց եք, պահում տենց պրոստը վալնաներով, հերթով զրանում են, ու իսում ենք հետս, հա, տեսեք, ասենք այս ռանդոմ կոչեցյալը, 8000, 8000, էսի 2359, ասենք, էտի ոյեմ չէ, էլի, որ ստեղ ինքը մեզ օգուտ չի տալու, այսա ստեղ ինչ-որ իստորիա են, հորն է, սպասածել Գենրի, ասում է գրոնչի բանդան ուզում է արձակում մեր վրա, այսա գրոնչ է, այսա գրոնչի մեր մաշն են տենակ թուլակ, ծուցատալի եթե չեմ սխալվում, այսա գրոնչ է, այսա, այսա, պավուկա աբրազն է, այս վայրենյա էլի, այս իրան լուրջ թիմա պետք որ կարնասանցնես ու լավ բարձր օեմներ է պետք, վալնա մեկ ժողովուրդ, այսա մեքենաները դուրս կգան, այս ինչը սարքի աղբեր, էտի ով էր էտի, հալավ սրանց պիտ ծխենք, ժողորդ ծխենք, որ հանգարց մերնում ես, սենց ասեմ, կարմ ես նորից դուրծ գազ, կերան արդեն նայ, ասենք ես թիմ չկաստ է, նեք, վրանքլին, լես ես գյադին, այս գյադուն դայք, այս մեկենավ ինչն է արմար ստեղ գնալը, որ պատրոնները ես անթասկում կավել կտան, այկ կան տավեքը, գյադեր ինչ անում, դես կախել է կրակում աղջը ձախ, ոց դե բանկա որ կրակում ես, հատա հա, կեղթիկին հանեցին, մոշնեմ չէ կրակում իորդ, էլ ենք պադրոնը վերցնենք, էլ հացուս տվեց այդ պադրոնը, որ հետո թապով կիշնենք, ու սենց դեպքում կարասենց մի քիչ մոտիկ ասնես, ոնց որ ավելի տոշնի պրիցել բռնելու համար, էլ է, թապինք կորը, մի որ պայթես 30 վարկյանա, թե ինչկան հետո է, պրոստես ռյալ չէ, էլ է, ասենք, էին արումը, որ թիմ չունեմ մեկ, երկրորդն էլ որտենց բարձր ոյեմ չեմ, օպ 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 էս դրոններից զգուշա պետք կլնել, որը յանից էլ եկան,
Այս դրոնները վայրենի դեմքեր են։ Բայց սրանց տիրոջն է պետք գտնել։ Այնա տերը։ Որպեսի դրոններից ազատվենք։ Ուֆ, արա ինչ խփել եմ խփում է։ Խեմ աչու ձախի վրա դրա, ասենք կարող է տարբերակ լինի, այսպես կայնացել եմ։ Ուզենամ այն կողմ կրակեմ, բայց այս աչը չօգտագործեմ, մենակ ձախով կրակեմ։ Հասկացանք ինձ թվում է։ Կարակ երկուսն էլ մի պատրոն, մի ոնց ասեմ, բանի տակ դնել։ Մի կնոպկի տակ։ Ինչ խփել ախպում, բայց ոչնե անես, սնես չի որ դրանք թույլ ինչ որ գյադուկներ էին։ Արստե ուր։ Եկ ապեր, այս էր էր մեր 2000 OM ունեցող աղբերը։ Հանինք, բայց դիրավրա բան չկա։ Ոչ նորմալ բան, նի պուլի մոտ ոչ մի բան։ Առայ, սրանք բան են շպրտում, ոչ կա վարող։ Այս էր որ կա, խպում ենք։ Լավ եմ, չէ, արմարվի արդեն։ Այս զենքը արդեն լավ լուրջ տիրապետում եմ։ Գրեթե ինչ հեռավորություն ուզում է առնի, հանգիստ խփող եմ։ Ռաշոտ անելով։ Ժամանակի խնդիր է, սա բոլորի մոտ էլ կարա ստացվի ժողովուրդ։ Այսի գնանք վերցնենք, պատրոններս քչացել է։ Այսի լավ չստացվա։ Տենց էլ ալնում, շպրտինք սրան։ Կեր դու դրան աղբերս։ Վալնա 7 արդեն ժողովրդ։ Որոշ տրակցնուլա տրակցնում նայ։ 8-րդ վալնանա գալի ու 61 կյանք ունի տոնածառը։ Ստեղից մեկ էլ այստեղից են գալի։ Ու լավ, օր, օփ, այ։ Սրանց զուշապետ, որ ես ինչ են անում, ես ինչ են անում։ Շպրծավար այն մի հատնա մնաց, են դրան ես ատկստենք։ Ուվ, մոշն եմ խպում, ասեք։ Մաշտես, որ նայանք հետքան էլ ուրոն չկա ասցրած, ռակետներով նոր ես տակի բանը անեցի։ Կարամ հիմա պրինցիպի պայթեմ մի հատ։ Արես դրոնները ահավոր են, լուրջ եմ ասում։ Այս դրոնների տիրոջը շուտից խես, այս է, որ է դրոնները կորեն, այն, դեմ, այս, ծխին ինձ, պրինցիպի ես արդեն աչոք էլ չունեմ կյանք էլ, եկա տարել են, արեք մի հատ պայթեն, ինչեր տղեք ստե յոլա կգնան, հետա 30 վայրկյանից ես դուրս կգամ, բայց միշտ մի հոգի գոնե մնա էլ, իսենց ասեմ, տարածքում, չեք կարա սաղդ մի անգամից փորձեք պայթել ու վերականգնվել։ Հիմա 10-րդ վալնանա ու շեֆա եկել, մաքսան ունենա վերևը կյանքերը, որ կա։ Հեսա բան չմնաց, մի վարկյանից դուրս են գալի ու փորձենք մաքսի հարցերը լուծել։ Ո՞ր է այդ գյադեն։ Այս սրանք ովքեր են, էսի հեջ։ Այսի գնաց, Մաքս գծետի, աղբերը սուր ես, ուղմա կրակում, աղբեր ընձի է, ընձի խիաս կրակում ես, չեմ ասկնում, ստե ա Մաքսը, ես ա Մաքս կոչեց ալա, առա, գնաց, թոլը, թո, ես ես սրանք ասեմ, որը որից հետո է, առես դրոնները, առա դե, ես, Օրա, համ դրոնա, օրա ջոգիր ինչ արեց աղբեր, վայրենի դե, ինչ ասեմ, դրոնը եկա մտավ տակս, բոշկ ես տրակավ, դրա համար պայթեցի, թե չէ հետքան մի անգամի ծուրոն չունի դրոնը, այսքնի մեկենայի դեմ դրոնները բեսամ ձեր են տալի, բայց տնեն չէ դրոններից, որ մտնում ես 5400 OM-ի տակ, սաղի ձեր է, հետո եմ բանա, տեն չէ էլ ենք, հանգիստ կարակ էտ մեկենան տենց ավկեք, հրդաշի կեղթը վրեն բան ունի, ժոգում ես,
բրոնի շիտ, աղբեր, որ մի քիչ անգամ այդ հաս մենք է կրակենք դրանը, օպ, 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 սկուշ, սկուշ, դրոն, դրոն չուտենք, սենց ասեմ, ով ուստա ենք ոմ ախր, առա այսի կարմրցրել է, վերվոր է տես կարմրցնում են մեկենան, ուրոն ավելի մեծ ես կարմարցնել, սա պրծավ ինքը, Մաքսի հարցերը սենց ասեմ, լուծեցինք, դու բանի պետ չես, Մաքս, ուրը, բայց ոս սպանեց, ջոգիր ռեսկ ինձի, սիրուն մեկենա, արեք լուսենել վարըմ սենց, ես հետևի բաներն էլ է վարվում, այլ հետրանք էր են լույս, ստեղից, արելի դրոն ջոգում ես, շպրտինք սիրան, այսի կարմիրա, արելի իմ վաղթ ես դրոնների արդում չի բերի, արել նայ սաղ վրես են գալի, այլ կեզ բան, այս այդ դրոնների տերը, դրոնների արդվարը եկ ավելի նայ, էլ կեղթին նայ, ստա դու ինչ, թոլը, դու ինչ ես լրվետ է, արը դրոնները, դրոնները, արը, սատկի կեղթ, արը են ինչ են անըմ, են ինչ են անըմ, այդրա դրոն ոնց որ հանենք, այս, արը դե ինչ ես անըմ, աղթեր ես, աբրես դու, աբրես, իձոտի տղա, ինչ ասեմ, տարակինք, սո էսա, այս հետևս տեսեք էլի ոչինչ, այդ դրանավոս, սրանց ասում են դրանավոս, դրոն տանող էլի, այդ դու ինչ ես եկել վրես ասենք մի մաստը, կյանք չկյա որ ներես, կարել է նատել պայթել, ինչև տղեք է ես մի օգու արձը կվայմ են կլուծ են, հրանը արմարցր ինք միատ, կյանքա որ տանում է, նայ, հեսի ինչ հելստ է, նայ, ակորդով ախաղում, ամենա թուլ պուլի մյոտ, նա պուլի մյոտ էլ կարել է չէ անվանել է դրան, դրա ասցրած ուրոնը, նայ, այդ ինչ պտի ոգուտ տաստե, վրվրմ այր ամարել է, այ, ոչ մեկ չի նրան չի խպում, չեմ ասկնում, այս տեսավ է խպում այսի, այդ է, այդ է ուրոնը, ոչ թե այդ ակորդիկներով վրվրում ես ըտը, 11 կյանք ամենաց է, 12-րդ վալնան ենք ժողորդ, այս իմա ենք կան, որ խաղում եմ էլ, ես ենց ասեմ, այդ է ուրոնը, այդ, ստեղից էլ են գալի, այդ ես տակցրա դրան հանեմ օթերով, տակցրա հանեմ օթերով ես դրա էրը, արեսի անի մաստ վրում բանը անում, ասենք մեզի կոպիտ ասաց նեղությունը տալի, հելավ եսի, հելու բատ է, ալը թոտենամ, ալը դը թոտենամ, ալը դը հելել ես դեմ ես անի մաստ, կել էտ մի օգուն էլ մալլա, դեց տղա եմ ասէ, տղա, մրստա ասմ եմ, ես այդքան բարցրայելի, այդքան չերես չուրջ է, բայց բարցրայում ես, բայց ես եսի չեմ մտնում, որտով գիտեմ, որ ստե լուրջ զենքեր եմ պետք էլի, ինքը մտել է ակորդներով ուզմ, հարցերը լուծվեցին, տոնացարին, ոչ թե մեր գրոն չէ եկավ, ատլիչն է ռաբոտա, ինչ արմով ատնիչն է ռաբոտա, պրծավ հաղը, ինդուստրիալ զան, ուսպեշն է այս աշիտա յոլկի 12, բայց դե 12 լևելը ուսպեշնի չէ էլ է, հիմա են մյուս ռեժիմը փորձենք, ստեղ նոր ռեժիմ են մծրել, կամանդն է պատգատովկա, ու ես վիզյոն շուտ եմ նկարը ժողորդ, ասենք նոր են մծրել, հիմա որ նկարում եմ է ժամանակ, դու կաղա վիզյոն մի փոքր ուշ տենակ, մի քանի շապած
Այստեղ 4-ը 4-ի դեմ սենց պայքարա գնալու ու դեմից ցույց է տալի հակառակորդներին մեկը մյուսին 3-ից է ով 2 հատ գրեց ենի կրմա այս մեքենայով հիմնականում всё էս է միսա եմ խաղում ռայդ սրանով չեմ գնում ռայդիս մեքենան ցույց եմ տվել պուլիմոչիկը պուլիմոթը հարմար է էլի այս մեքենան եթե ասենք պատրոն չունեցար ռայդում մանավանդ ոչ մի բանի պետ չես չնայած միսայում նույնպես բայց միսայում 32 պատրոն չես կրակել երևի թե ունենց ռաշոտով եմ բայի կլատկե կդրե 2 հատ էսի մեր թիմն է հիմա էսի մեր կոմիսա էսի ես եմ այս էլ օրսի վայրն է անպալա չկար ձեռը 87 մմ չէ վատ թիմ չենք հակառակորդը այս սրանից զգուշա պետք կամբայններից զգուշա պետք լինել այն մեկը հեչ մեկը սրանից է պետք զգուշ լինել էսի այս մեկն էլ հեչ կոմբայնից է պետք զգուշ լինել ժողովուրդ կոմբայնը հիմնականում չքված սենց ասեմ ընդե հատուկ մոդուլ կա որ դնում ես ինվիզա կոչվում մեքենաց սկսում է չերևալ չքված գալիս է ու սկսում է աղալ էլ է մոտիկից սկսում է քեզի աղալ ու ասեմ որ կոմբայնը չերես շուր բարձր ուրոն ունի չերես շուր ես իմի սպասում եմ որ դա կարող էստեղ արանքից հեսա գա որ շատ ուրախadir ես ելնեմ ինվիզի կարում ես տենաս ուսով եմ ես գահացնեմ տենամ չնայած ես նուրբ ասած իրանից տարբերակ չունեմ փախնելու չենք վրազում գիտենք որ 4-ը 4-ի վրա ու մեր գործն է շատ կարևոր է դրան չի ասցնի խփել կարող աստեղից դուս գա մերոնք լավ դիրք են ընդունել վերև ներքը սրան էլ ձև չկար խփելու պրոստը ցույց է տալի ինձ այնի գնաց ընդը տեսանք մես ռադար ունեմ ու ռադիո պիտի որ ունենամ չեմ հիշում ռադիո դրել եմ արա այս մեքենայի աղջիկը պապորը այս սրան փորձենք ահա վատ չի վատ չի ուֆ մոշնի ուրոն 300-ի կարգի այս պրոբլեմ չունեմ դիմացից ուրոն կարամ ստանամ բայց փորձենք չստանալ եկա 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 այս ինձ էս հրա մասին էի խոսում դուս եկանք տվինք թափավ սաղ այդ կարթեն կաբինան պայթելում էր իններ էլի պրոստը ինքը տարավ մի օքի են կամբայներ է երևի թե մեր տարածքում այստեղ արենք հա ասենք այդքան կրակեց որ ասեմ տեսեք օրնակ այն պագրիշկիս համար որ դրել է դա պաշտպանեց պագրիշկես ուրոն չգնաց այդ կամբայներն է ժողովուրդ իմ կարծիքով 2-3-ի դեմ 2-3-ի դեմ այ տենց են խփում չասեք վատներ բոմբեր արդեն արմավել ենք արի այս եմ ստուֆտա պյուլիմոչիկն է այս լավ չստացվա այս հրա դեմ այսպես կարամ հանգիստ ելնեմ այսը շուր եկավ գնաց էսի 455 վատ չենք եղե ասեք մի հատ գրեցինք հիմա փորձենք հլը տենանք երկրորդն էլ կստացվի թե չէ ես կոմ այն մի կոմից էինք այն անգամ հիմա էլ ես կոմից ստեղից հարմար այնտեղ էլ այսպես փոսի կա տեղից որ դուս ես գալի այնքանով հարմար որ հետևից էդ գիտես մարդ չկա ու դռնակ է էլի ոնց ասած միտե կա ասցնես պախ կվես շտոտը մարդ չեմ տենում չգիտեմ խի մերոնք կրակում են բայց չէ, դի չերել կապնի այդ ուիսել չունեի այտենց որ հեսա ավսակի գրակեցի վերջը այդքան պատրոնին ուիզուր չենք դրե մի օքի էլ տեսանք ընդե այ մի օքի մեր մոտ ա մտե լավեց էլ հելենք լավ մերոնց մոտ ստե ոնց հասկսա ներքևը շարժ չկա մի օքը հանին տղեքը ու փորձենք վերևից
մի դիտակ էդ, ահա։ Մեկը շա, այս տեսակ ես։ Այ, չեմ կարում, այդքան չի իշնում։ Այդքան չի իշնում, բայց ոչինչ։ Չի իշնում, մենք իշնենք։ Անեցինք դրան։ Այն մեկին տեսանք եմ վերևը։ Ուրի մյոտ չիկ, արիստ է։ Նրան հանինք, ես էլ կամբայներն է։ Այսա փորձենք դրա հարցերն է լուծել։ Ահ, արա, բանի վրա հենգա։ Որ այս մաշտը տակցր իրա։ Գնաց, այդ մենակ ես մնացի ուստա։ Մենակ ես մնացի, գիտես։ Փորձենք բարձրանալ վերև, չէ։ Այդ այնք եկավ իրա ոտով։ Ուրուրուր։ Չէ, առաջ չգնաց, պահկվա վնդե, հա։ Հարի գալու ես, ինչքան ես մնալու տե։ Ուր արա այդ գյադեն։ Այնա, կիսամերը նենց այդ հմա։ Իսո, սա ատկացրել ենք։ 863, այս մի օքին ավ ես ամ տխպե մերոնցից։ Իսո, պապ է դա ժողովուրդ։ Նայք, այս էրա մասին էր խոսքս, 15 բենզին։ Ինչ հարգերներ ես, երբ թե սկանով կավարտենք, մյուս մասում եվս մեկ մեկենա ծուսկ տամ, էլի արդեն այդ նույն պուշկերով, բայց եթե ուշադիրեք գրեթե 1000-ով պակասա։ Իրա ոեմը, այսքն նույն պուշկերով, բայց 1000 պակաս ոեմով, ինչի հաշվինա ոնցա, ոս էլ վատը չէ, ալի, կշտեսքը տեղը խարքի մաշտենք փորձի ավակել։ Դուք ամենակարևոր ժողովուրդ չեք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի Արմանը, հաջողություն ձեզ։